Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդիալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Եվ անդրադառնամ ձեր կողմից նշած հարցերին, սրանք էլ մեծ մասելի ձեր կողմից էր նշված, բայց կոնկրետ դեպքերով, երբ եղել է ձեր կողմից գնումներ, ուղարկվել է տեսչական մարմին, կանրադարան նրանց, որոնք ավարտվել են արդեն, որոնք չեն ավարտվել, չեմ անդրադառնա և հեսա պատճառները կնշեմ։ Տեսեք, հարգելի լրագրողնա, երբ ինչ-որ դեղ եք գնում ինչ-որ դեղատնից ու փոխանցում տեսչական մարմին, ու այդ ժամանակ դրանից առաջ կամ մինչև մեր գործողությունները անել է ձեր հրապարակումը, արդեն իսկ տեսչական մարմնի արդյունավետ գործողությունների գործակիցը իջացնում են և հավասարեցնում համարյա զրոյի։ Եթե ես բացատրեմ ու հետո ասում, եթե հարցեր կունենաք կպատասխանեմ, շատ չեն դեղատները, թվում ա թե շատ են, այո շատ են, բայց իրար ճանաչելու ու մեր երկրի փոքր լինելու հանգամանքով պայմանավորված բոլոր իրար ճանաչում են, եթե անձամբ չեն ճանաչում, ինչ-որ միջնորդի միջոցով ճանաչում են, ու ձեր հրապարակ եղել ա, չեմ ասի կոնկրետ այս դեպքով, եղել ա դեպքեր, երբ դուք ինքներդ անգամ փոխանցել եք այդ որտեղից գնել եք, այդ մարդուն տեղեկացրել եք, որ ձեր մոտից մենք գնում ենք այլ փոխանցելու ենք տեսչական մարմին։ Կանրադառնամ ձեր հարցին, հեսա ավարտեմ ու դուք կասեք։ Ու տեսեք, որ մի տնտեսվարող սուբյեկտի ղեկավարը, իմանալով, որ իր մոտից տեղ են գնել, կպահի այդ տեղը տեղատանը։ Եկեք պարզ հասկանանք, ու տեսչական մարմին առանձ է տեղ, դու ասում եք, բավարար չէ, չէ, բավարար չէ, որովհետև մենք ինքներս պիտի արձանագրենք, ձեր նշած բոլոր, ձեր ուղարկած բոլոր դեպքերով ՀԴՄ կտրոն չի եղել։ Եղել է ոչ կանխիկ, անկանխիկ եղանակի ստացման կտրոն, անուն գրած չի եղել, իսկ մնացած այն ոչ ՀԴՄ կտրոնի մյուս անունը դա որպես ինք չի կարող ընդունվել։ Եվ երբ ուղարկում եք, մենք ինքներս պիտի արձանագրենք կամ համապատասխան մարմինների միջոցով, երբ դուք հրապարակում եք, արդեն դեղը տեղ արձանագրել համարյա թե անհնար է, ու ասեք հետո ես շարունակեմ այդ սրան վերաբերյալ։ Բայց տեսչական մարմինը մինչև ապրիլի 6 ոչ մի վերահսկողություն չէր արել, եթե վերահսկողությունը իր սուղ ռեսուրսներով կարողացել էր երկու օրում այդ ստուգիչ գնում, մենք չասենք ստուգիչ գնումները անել ու հայտնաբերել, որ 10 անուն դեղ ենք գնել, տեսչական մարմին այդ 2-3 ամիսը բավարար չէ, որ ասում եք, երբ որ հրապարակումը անում եք, արդեն զրոյացնում եք մերը, հա, գուցե ձեր ռեսուրսներն էլ ասամանակակ, ես չեմ հետ, բայց այս դեպքում 2 ամսում հնարավոր չէ այդ ստուգումը անել, ու նաև մենք պարբերաբար դիմել ենք, հիշեցրել ենք, որ չեք մոռացել, չեմ ասենք բանը։ Չենք մոռացել, լավ, պատասխանամ ձեր հարցերին։ Տեսեք, ռեսուրսները բավարար չէ, կարող է ավելի շատ լինել, դեպքում ավելի շատ վերահսկողություն իրականացնեինք, դա միշտ ընդունելի տարբերակա, որ ինչքան շատ, այնքան շատ վերահսկողություն ու այնքան արդյունավետ, բայց տվյալ դեպքերում բավարար չեն, մենք չենք պատասխանի, որ դրա համար չեն կարել ու տենց էլ չի։ Այսինքն մենք ընտրում ենք յուրաքանչյուր դեպքով, մենք ընտրում ենք ամենաարդյունավետ մեխանիզմը խախտումը բացահայտելու համար։ Ստուգիչ գնում դուք ավելի շատ լիազորություն միգուցե ունեք այդ մասով, քան մենք, ես ավարտեմ, եթե դուք կարող եք յուրաքանչյուր ժամանակ գնալ ստուգիչ գնում անել, մենք յուրաքանչյուր ժամանակ չենք կարող գնալ ստուգիչ գնում անել, համապատասխան հիմքերի առկայությունը ու ստուգիչ գնումները մենք անում ենք մենակ ստուգումների ժամանակ, որը նշեցի արդեն, այդ տնտեսարան սուբյեկտները միգուցե չեն հայտնվել տարեկան ռիսկերի ծրագրում և չեն ընդգրկվել ստուգումների ցանկում։ Մենք ընտրում ենք ամենաարդյունավետ մեթոդը կամ այլ մարմինների հետ համատեղ գործողություններ կամ այլ մարմնի գործողություններ ուղղակի, որից հետո մենք կօգտվենք, կամ մեր գործողությունները կախված, մենք նույնպես ունենք ինչ-որ տեղեկատվություն, որ տեսված սուբյեկտը ինչ ֆորմատով է վաճառք իրականացնում, բայց դա ուղղակի վերահսկողության ժամանակ մենք օգտագործում ենք այդ տեղեկատվությունը արդյունավետ։ Ու մեր գործողությունների արդյունքում ձեզ պատասխան իհարկե տվել ենք, դուք ամբողջական տեղեկատվություն, եթե ես չեմ սխալվում, որոշ տեղեր չէր բացահայտվել ոչինչ,
ու հսկիչ գերման միջոցով կապ չունի դա որ մարմինն է արել։ Մենք չունենք, տեսեք, մենք չենք պատասխանել ձեզ, մենք չունենք այս բանին հսկիչ գնում անելու լիազորություն։ Մենք ընտրել ենք այն տարբերակը, որ կարողանանք անենք այդ հսկիչ գնումը կամ արդյունավետ մեթոդը, որպեսզի բացահայտենք խախտումը։ Մեկ տեղով վարչական պատասխանատվություն ա եղել եւ մի տեղով էլ է ձեր նշած դեղը ունեցել է համապատասխան հավաստագիր ներմուծման, որը փոխանցել է լիազոր մարմինը։ Այս մասով եթե էլի բան ունեք հարցնելու, ասեք։ Տեսեք, նախ այդ ասածս մի քիչ ավելի շատ լիազորություն երևի միտք հասկացաք, դա հարաբերական էր դեղերի շուկան վերահսկողությունը վերաբերված է տեսչական մարմին եւ լիազորությունները վերահսկողություն անելու միայն տեսչական մարմինն է, իսկ ձեր ասածի մասով ուղղակի փաստեմ, որ մեր այդ համատեղ գործողությունների արդյունքում արդեն այս ամսի երրորդ երրամսյակից տեսչական մարմինը իրականացնում է հսկիչ գնում, բայց ստուգումների շրջանակում։ Դա հենց այդ համագործակցության ու մեր վերահսկողությունը ավելի արդյունավետ դարձնելու ուղղված մեր գործողությունների արդյունքում։ Ես շարունակեմ հրապարակումների մասով ասեցի, դե կարող է դեպքը, ես չասեցի կոնկրետ ձեր դեպքով, մենակ դուք չեք գնումներ արել ու եղել է էլի դեպք, հրապարակումները պատկերացրեցիք ինչքանով է խանգարում կամ ինչքանով է հոչնդոտում։ Մենք կոնկրետ ինչ ենք արել, միշտ այդ հարցն այնպես են չմա, երբ ուղարկում եք, երևի մինչ այս արդեն պատասխանեցի այդ հարցին։ Մենք հնարավոր է կոնկրետ այդ պահին բան չանենք, հաշվի առնելով այլ մարմնի օգնությամբ բացահայտելու և հետագա իհարկե անելիքներ, եթե չի բացահայտում, մենք այդտեղ արդեն կոնկրետ անելիք այդ մասով չունենք։ Եվ վերահսկողություն օնլայն հարթակում էլի շատ է հարցադրվումներ անում, ես սա կուզեմ ընդհանուր նախ անդրադառնամ և նաև մեր քաղաքացիներին օրդորեմ, տեսեք, դեղերի շրջանառությունը լիցենզավորված գործունեություն է բոլոր փուլերում, դեղատուն, արտադրություն, մեծածախ և պարտադիր լիցենզիոն պահանջներին պետք է համապատասխանի տվյալ գործունեությամբ զբաղվելու համար, որի առաջին պայմանը տարածք, անգամ նշած է, որի համար քանի քառակուսի։ Ես չեմ խոսում նրա մասին, որ օնլայն կան առաքումներ, օնլայն հարթակներ, որոնք դեղատունը, որոնք ունեն լիցենզիա, նաև առաքում են դեղը, օնլայն հարթակ ունեն, դա նրա մասին չի խոսքը, եկեք ուղղակի այս մասը տարբերակենք։ Այլ օրինակ անհատ կամ ինչ-որ դեղի անունով կայքեր են բացում ու այդ կայքով մենակ դեղ են վաճառում, չունեն համապատասխան ՍՊ, չունեն համապատասխան լիցենզավորված տարածք, դա մեկը մեկի հետ եկեք չխառնենք, լիցենզավորված տարածքից եւ կան օնլայն հարթակներ, օնլայն դեղատներ, որոնք ունեն համապատասխան թույլատվություն եւ զբաղվում են նմել գործնականությամբ։ Այլ են անհատները, որոնք ուղղակի էջ են բացում ու զբաղվում են վաճառքով, դուք ես չեմ խոսում դեղի որակից դեռ, դուք արդեն գնում եք մի կազմակերպությունից անհատից, որը չունի դրանով զբաղվելու թույլատրություն, իսկ չունի համապատասխան պայմաններ, անգամ ինչի է որոշված լիցենզիա պիտի լինի, որ համապատասխան պայմաններ ապահովի եւ այդ քաղաքացին երբ դեղ է գնում, իմանա համապատասխան վայրից է այդ դեղը, եւ ցանկալի հորդորս չօգտվել նմանատիպ կայքերից դեղեր գնելու ձեռք մնալ, իսկ այդ մասով վերահսկողությունը նույնպես ասեմ, եթե տեսչական մարմինը, դե հասկանում ենք, տեսչական մարմինը կայքերի հասանելիություն, որը ում է պատկանում, ով է բացել, որ համարով չունի, մեր վերահսկողության ընթացքում կամ մեր ուսումնասիրությունների արդյունքում ինչ որ տես նմանատիպ դեպք ենք տեսնում կամ ինքներս ենք փորձում պարզել համապատասխան մարմինների միջոցով կամ փոխանցում ենք համապատասխան մարմիններին, եթե գործողությունները համատեղ են իրականացվում, մենք իմանում ենք արդյունքը, եթե այդ մարմինը ինք իրենով է գործողություն իրականացնում, մենք չենք իմանում արդյունքը։ Այդ մասով երևի թե այսքանը